Մենք կրկին հանդիպեցինք, ողջույն սիրելի երեխաններ, ես ուրախանում եմ, երբ տեսնում եմ, որ դուք նստել եք սեղանների շուրջ, պատրաստել եք ձեր պիտույքները, որ մենք սկսենք աշխատել։ Ասեմ, որ մենք աշխատում ենք, որովհետև եթերում ուչիկ-պուչիկ հաղորդաշարն է։ Ես ուրախ եմ ամեն անգամ տեսնել, ես սպասում եմ և նայում եմ, թե ինչպես եք դուք ձեր պատրաստած իրերը, որոնք միասին ենք պատրաստում, ուղարկում մեր Facebook-յան էջին։ Դուք արդեն գիտեք, ինչպես գտնել ուչիկ-պուչիկ, բայց հայատար։ Հիմա անդրադառնանք այն ամենին, ինչ այսօր պատրաստելու ենք։ Այսօր պատրաստելու ենք մի կենդանի, որը պատկանում է քորդավորների դասին։ Նա կամ սողուն է, կամ կենդանի, դեռ չեն հասկանում մարդիկ։ Կոկորդիլոսի մասին է խոսքը։ Հասուն կոկորդիլոսները լինում են 2 մետրից մինչև 5 մետր, պատկերացնում եք ինչքան երկար են, 5 մետր, այսքանը 5 անգամ ավել։ Բայց մենք այսօր պատրաստելու ենք ավելի փոքր կոկորդիլոս։ Ինչ է պետք դրա համար մեզ? Կանաչ, թուղթ, սպիտակ, թուղթ, մկրատ, խողովակներ, մարկեր, սևմատիտ և կպչուն ժապավեն։ Ինչքան քիչ բան է պետք, չէ՞, հսկայական կոկորդիլոս պատրաստելու համար։ Անցնենք գործի, եթե պատրաստեք, հաշվում ենք 3-ից միջև 1-ը ու սկսում ենք 3, 2, 1, գնացինք։ Վերցնենք կանաչ թուղթը, ուզում ենք, որ մեր կոկորդիլոսը լինի երկար, նախատեսվածից երկար, դրա համար ոչ թե կօգտագործենք ուղահայաց, այլ երկարությամբ, այսինքն անկյունից մինչև անկյուն։ Նկարենք մեր կոկորդիլոսին։ Սկզբում կնկարենք դիմային հատվածը, դեմքը, հետո պոչը, և մեր արանքում կլինի հետաքրքիր խորդուբորդ տարածություն։ Հետո կհասկանանք, թե ինչ է կանելու։ Նախ նկարենք դեմքը։ Հիմա պոչը, երկու թաթիկները, քանի որ մյուս կողմից չի երևում կոկորդիլոսը, մյուս կողմից թաթիկներ չեն կանի։ Հիմա հիմացինը և այս հատվածը միացնում ենք իրար։ Ինչու եմ ես երկու շրջանաձև աչք արել, որովհետև սրանց փոխարեն մենք կտրելու ենք սպիտակ թղթից։ Մի քանի կետիկ կավելացնենք, որ ավելի նման լինի կոկորդիլոսի։ Վերջին ուղումներն ենք անում և արդեն կարող ենք կտրել մեր կոկորդիլոսին։ Պատրաստ եք, ինչ է պետք դրա համար, մկրատ, բայց մկրատով պետք է զգույշ աշխատել, որովհետև սայրերը սուր են։ Գնացինք։ Երբ մենք կտրում ենք սիրելի երեխաներ, հաճախ է լինում, որ մեր նկարած մարկերով հատվածները վերանում են կամ կտրվում են ուղղակի։ Դրա համար կտրելուց հետո մենք ամեն դեպքում ևս մեկ անգամ կընդգծենք, լավ։ Մեր նկարած կոկորդիլոսի երկայնքով ընդգծենք, որ ամեն հատված տեսանելի լինի։ Ահա, մեր կոկորդիլոսի մարմինը պատրաստ է։ Արագ փոքրիկ հատված կտրենք աչքերից, շրջանաձև, սրանց վրա փոքրիկ սև կետիկներ կանենք, որ հասկացվի, որ սրանք աչքեր են ու կարող ենք արդեն ամրացնել։ Ահա, մեր աչքերը մոտավոր տեղադրենք, ահա, մոռացել էի սոսին զնասել, կրպանումս էի թողել։ Ամրացնենք։ Սոսինձը փակում ենք, ոչ չչորանա, դնում ենք մի կողմում։ Հիմա մեր միջանկյալ հատվածը պետք է ծարել այնպես, որ կարողանանք մեր կոկորդիլոսին բացել ու փակել։ Տեսեք երեխաներ, ահա այսպես, փոքրիկ հատվածներ, որ կարողանանք ծալել, բացել ու փակել։ Մի անգամ մի կողմից, մյուսը արդեն հակառակ կողմից։ Եթե մենք այսպես նայենք կոկորդիլոսին, շատ փոքրիկ, մանր, նորածին կոկորդիլոս է, բայց եթե մենք բացում ենք, հոպ, դարձավ մեծ։ Սրանց պետք է ամրացնենք արդեն, հյութ խմելու ձողիկները
դրա համար մեզ պետք է իհարկե հյութ խմելու ձողիկ եւ կապչուն ժապավեն։ Որ գույնն ընտրենք։ Ես 3 զույգ եմ վերել. Վարդագույն, կապույտ եւ դեղին։ Կապույտ։ Լավ, կապույտը ամենաշատն եք ուզում։ Դե կապույտով էլ կանեմ։ Ուշադիր եղեք, որ հանկարծ դիմացին հասից չկպցնեք։ Կպցնեք հետևից։ Ահա, մեր կոկորդելոսը պատրաստ է։ Հիմա կծալենք նրան նորից։ Դե երեխաներ, պատրաստ եք։ Դնեմ այսպես։ Ահա, ուշադիր, օպ, մեր հասուն, մեծ, բայց ոչ 2-5 մետր երկարություն ունեցող կոկորելոսը արդեն պատրաստ է։ Հուսով եմ, դուք նույնպես կպատրաստեք մեր ուրախ ու տարօրինակ կոկորդիլոսից։ Իսկ մեզ մնում է միայն հրաժեշտ տալ, բայց հրաժեշտ ենք տալիս, որ նորից հանդիպենք։ Երբ ենք հանդիպելու, հանդիպելու ենք շատ շուտով։ Ցտեսություն։